Մեր այցելության պահին Աշտարակ քաղաքի ավտոկայանում ու կենտրոնական հրապարակի կայանատեղիներում Երևան եկող ոչ երթուղայիններ տեսանք, ոչ էլ կայանված տաքսիներ։ Աշտարակի տաքսիների վարորդները, հիշեցնենք, երեկ մեզ ահազանգել էին, որ իրենց արգելվել էր այսօր Երևան գալ։ Առավոտից քաղաքի կենտրոնն ու կանգառները հսկում էին ոստիկանները։ Ո՞ւր գնացին բոլորը միասին։ Ծառայություն, ու։ Դա բաց էր եղել, բացելով գնացել։ Ոստիկանները ոնց խաբար չեն, որ առավոտ շուտ ես մտել եմ հրապարակ, դոկումենտներս պահանջել են, վեր են կալել, տարե, վաղը կստանաս դոկումենտները։ Ես էլ պահանջեցի, ասի, որ իրավունքով եք տանում, տալ չեմ խանդարել, ոչ մի, դա ձեզ չի վերաբերվում, բաժնում կիմանաք։ Վարորդական իրավունքը։ Վարորդական իրավունքը, մեքենայի տեխպասպորտը։ Միևնույնն է, ես առանց վարորդական իրավունքի, առանց տեխպասպորտի գնալու եմ քաղաք։ Հրապարակում մեզ հանդիպած քաղաքացիներն էլ նույնն էին պնդում։ Ինչ-որ ցույց ասում են դրա համար։ Ցույցի համար տաքսի չկա։ Այսօր թողում չեն։ Ո՞վ չի թողում։ Ես իմ ով չի թողում։ Դե գնացեք նրանց, կասեք տաքսիկների։ Միլիցիայքը կանգնել են, չեն թողում։ Տաքսիկներին հավաքել են, թե իրավունք չունեք Երևան մարդ տանեք։ Երևի միտինգ ա դրա համար։ Բայց միտինգ ա, մարդիկ պիտի քաղաք չգնան։ Չեն թողում։ Ուսանողներին էլ չեն թողում։ Խեդի պահելով բան այ ակցիա չեն թողում, են ավտոկայան չեն թողում, ժողովուրդը չեն թողում։ Ավտոբուս չկա, բան չկա։ Բայց ինչ իրավունքով չեն։ Ես ինչ գիտեմ, ինչ։ Այ իրավունքը մեր ձեռին ա, թե իրավունքը մեր ձեռն ա, իրանց ձեռն ա, որ ուզում են։ Հիմա իրավունքը ում ձեռին ա։ Ներքին գործերի ձեռին ա, անվտանգության ձեռին ա, ԿԳԲ-ի ձեռին ա։ Դրանց չի օրենքը։ Սա հանցագործություն է, առնվազն ուրիշ ոչինչ։ Ահաբեկված են այս իշխանությունները, որ արդեն բանից են վախենում։ Հիվանդանոց գնացող մեքենայից են վախենում։ Նմանատիպ վիճակ էր նաև Էջմիածնում, Մասիսում, Վանաձորում։ Մարդիկ ժամերով սպասում են Երևան եկող տրանսպորտի։ Երևի 2 ժամ և ավելի։ Իսկ ինչի՞ չկա, ինչ են ձեզ ասում։ Ցույց էր այն, ցույց էր։ Բայց դուք ցույցի եք գնում։ Չէ, մենք հիվանդ ենք գնում, ցավը ծանր, եղբորս օպերացիա են անում ողնաշարից։ Տաքսիները չեն գնում, այն տաքսիները 2000։ Չեն գնում, բոլորը հրաժարվում են։ Դաժե սեփական ավտոները չեն գնում, ինչ մնաց։ Դե սովորաբար միշտ իրանք են կանչում, որ տանեն։ Հա, իսկ այսօր դաժե մոտ չեն գալի իրանք։ Αերոպորտ ենք գնում ստրեջ։ Բա չեք ուշանում։ Բա որ ուշանամ, ինչ, որտեղ գնամ արդեն։ Ինչքան ժամանակ աստեղ եք։ Նո, մի ժամ ա որ եկել։ Բա ե՞րբ ա ձեր թռիչքը։ Թռիչքը մարդ պետք է դիմավորի։ Սպասել են։ Հասկացանք, միտինգ ա, միտինգ ա, խաղաղ ժողովրդին էլ չեն թողնում, որ դուրս գան։ Մարդիկ գործ ունեն, մարդիկ հիվանդ ունեն, մարդիկ դրսում ունենց մի բան կա, որ հապճեպ պետք է հասնենք, բայց սենց կարելի ա։ Ցույցի գնացողը հիմա չի գնա, արդեն գիշերն ա գնացել, արդեն երեկ ա գնացել։